और चुक नहीं दे। Անտարում մի արջուկ էր ապրում, անունը Կախականջ։ Մի անգամ նա նապաստակից իմացավ, որ ձմեր պապը նոր տարվա գիշերը բոլորին նվերներ է բաժանում։ Իսկ ինչու ձմեր պապն ինձ նվեր չի տալիս, հարցրեց արջուկը լացակումած։ Դու ձմրանը քնած ես լինում, պատասխանեց նապաստակը։ Ձմրանը բոլոր արջերը քնում են։ Այդ ձմեր արջուկները որոշեցին չքնել։ Նրանք սպասեցին մեկ օր, երկու օր, մեկ ամիս։ Ցուրտ էր, արջուկները մրսում էին, բայց համառորեն սպասում էին։ Դեկտեմբերի 31-ի առավոտյան նրանք զգացին, որ արդեն շատ-շատ քաղցած են և շատ-շատ հոգնած, և այլևս սպասել չեն կարող։ Կախականջը որոշեց փնտրել և գտնել ձմեր պապին։ Երկար փնտրելուց հետո գիշերվա ժամը 12-ին մոտ գտավ նրա տունը։ Դուք ովքեր եք, զարմացած հարցրեց ձմեր պապը։ Մենք արջուկներ ենք, ասաց կախականջը։ Մենք չենք քնել, որովհետև ձեզ ենք սպասում, բայց մենք շատ քաղցած ենք և հոգնած։ Շատ ենք խնդրում, հիմա տվեք մեր նվերները։ Արդեն ուշ է, ասաց ձմեր պապը։ Եկեք ինձ հետ, տոնածառի շուրջն էլ կբաժանեմ ձեր նվերները։ Հիմա մտեք պարկերի մեջ։ Արջուկները մտան նվերների պարկերի մեջ և ձմեր պոպի սանակն առաջ սլացավ։ Պարկերի մեջ ընկույզներ էին, տանձ ու խնձոր, չիր ու չամիչ խաղալիքներ։ Արջուկներն այնքան սոված էին, որ առանց ձմեր պոպից թույլ տվություն խնդրելու գերանմարքերը։ Խաղալիկները կուշտ էին ու խանգարում էին արջուկներին։ Նրանք բացեցին պարկերի բերանները, դուրս նետեցին խաղալիկներն ու հանգիստ քնեցին։ Իսկ անտարի մյուս կենդանիները հավաքեցին դրանք և ուրախացան, որ ձմեր պոտն իրենց համարել է նվերներ թողել։ Ուղիղ ժամը 12-ին ձմեր պապը հասավ աշխարի բոլոր գյուղերն ու քաղաքները։ Երեխաները նրան էին սպասում։ Ձմեր պապը շնորհավորեց բոլորին։ Իսկ իր ուզում էր բաժանել նվերները, պարկերում գտավ միայն քնած արջուկներին։ Ժամանակ չկար էլ վերադառնալու, և նա արջուկները նվիրեց երեխաներին։ Ահա այսպես իսկական արջուկները խաղալիք արջուկներ դարձան։ Արջուկները ձմրանորը ճերմակ շորով պատիլներ է շաղ տալիս, նապաստակի տունչն էր սառել, ձնակնդի խաղալիս, ճերմակ փոմպլի գնդիկի պես ցատկոտում էր աջ ու ձախ, մոռացել էր գայլի մասին, ոչ ահուն էր, ոչ էլ վախ։ Ընկերներն էլ իրպես ճերմակ, չարաճճի խենդուկներ եկան հերթով ու բերեցին սանակներ ու դահուկներ։ Շատ ուրախ էր նրանց խաղը, այնքան սիրուն էր այգին, որ չզգացին խենդուկները մոտենալը ձեր գայլի։ Գայլը նայեց
թաքուն ու լուր։ Քիթը քաշեց ու հազաց։ Երեխան, թող խաղանեն։ Խուլ մարդ մարդաց ու գնաց։ Նապաստակները Թերեզա Հայրապետյան։ Եղևնին կրկին եկել է մեզ հյուր, դարձած տոնածառ, զարդերով իր բյուր։ Գուցե եւ հարցնեք, ծառն այս փշապատ ինչպես է դարձել սուրբ ծննդյան զարդ։ Ահա մի զրույց, շատ վաղուց հյուսված, շատերի կողմից շատ ու շատ սիրված։ Բեթխեհեմյան մի քարայրում անշուկ, լույս աշխարհ եկավ Հիսուսը մանուկ։ Քարայրի շուրջը ծիլ, ծառ ու ծաղիկ, ուզում էին տեսնել օրնյալին փոքրիկ։ Այնտեղ էին նաև համեստ եղևնին, արմավենին և բուրյան ձիթենին։ Զրուցում էին նրանք միասին, թե ինչ նվիրեն մանուկ Հիսուսին։ Սեգ արմավենին, վսեմ սլացիկ, ասաց. Պսակից ես իմ գեղեցիկ մի հովհարաձև մեծ տերև կտամ, որ շոգ օրերին հով անի նրան։ Ձիթենին հպարտ, հոտավետ, փորթամ, ասաց. Մանկանա ես բույրն իմ կտամ, կկաթեցնեմ իմ յուղն անուշահոտ, որ այն միշտ բուրի Աստծո որդու մոտ։ Իսկ խեղճ եղևնին չգիտեր ինչպես օգտակար լիներ իր քույրերի պես։ Ես ինչ նվիրեմ մեր փրկչին մանուկ, հարցրեց եղևնին ճյուղին արտասուք։ Ոչինչ չունես բացի փշերից, մեկ էլ քո կպչուն զզվելի խեժից։ Այսպես ասացին և մտան քարայր մեծամիտ գորոս քույրիկները ծառ։ Տխրեց եղևնին, լաց եղավ լռին, մինչև որ իջավ գիշերը մթին, և մեկ էլ երկնից աստղերը փայլուն իջան եղևնու ճյուղերին սիրուն։ Իսկ Բեթխեհեմյան աստղը լուսավար գագաթին կանգնած շողշողաց պայծառ։ Ժպտաց եղևնին շուրջը նայելով, ով էր զարդարել իրեն աստղերով։ Եվ հենց այդ պահին հրեշտակը բարի մոտեցավ ապշած երջանիկ ծառին։ Մի տխրիր, ասաց, համեստ եղևնի, ես եմ զուգել քեզ աստղերով երկնի, որ սուրբ ծննդյան տոնին հրաշափառ դառնաս ուսագեղ չկնաղ տոնածառ։ Երբ աստվածային մանուկն արթնացավ, ձեռքերը մեկնեց եղևնում պայծառ, ողողում էր նա լույսով բոլորին, անգամ ստվերում կանգնած քույրերին։ Եվ այդ օրվանից եղևնին դարձավ ծննդյան տոնի խորուրդ տոնածառ։ Կանզի բարին է բարիկ պարգևում, նա է ամենից չքնաղ աշխարում։ Քոթոթը արջը ձագին խրատեց։ Տես, աշունը հենց թեքվեց,
Մեր անտարի միրգը ոչ, պիտի ուտենք, մտնենք ոչ, մեղրել ունենք, շատ համով, անգող ինել ապահով, կուն կմտնենք ոչ ձմեր, էլ գորս չունենք ոչ մի տեղ։ Ձյունը իջավ գիշերը, պրեց ջերմակ փեշերը, Հոթոթը մորտակ գրկում, մորտ-մորթում էր, ոտանքում, թատներ կծում, մզմզում, և դուրս գնալ էր ուզում։ Ձյունը տեսել Հոթոթը, հետաքրքիր էր հոտը։ Մեկ էլ մայրը արթնացավ, ու վախեցած կարացավ։ Ուր ես փախել, այ բրդոտ, չարաճճի անամոտ։ Իսկ Հոթոթը կամակոր, ընկերներ էր գտել նոր, նա պաստակն ու աղվեսը, ձյան հետ խաղան հովեսը, ձնագնդի են խաղում, թավալվում ու բղավում։ Երեխան, ինչ լինի, թե մարդ, թռչուն, կենդանի։Սիրուն ու աշխատասեր, հարազատը, այլանդակ ու ալարկոտ։ Բայց մայրը էս այլանդակ ալարկոտին է սիրում, մյուսը ստիպված տան բոլոր գործերն ինքն է անում, ոնց որ մոխրոտը։ Խեղճ աղջիկն ամբողջ օրը նստում է ջրհորի մոտ, իլիկ պտտում ու այնքան է աշխատում, որ մատներն արյունոտվում են։ Մի անգամ այնպես է պատահում, որ իլիկն էլ է արյունոտվում։ Աղջիկը կռանում է, որ ջրհորի մեջ լավա, իլիկը ձեռքից ջուրն է ընկնում։ Նա լաց է լինում, վազում խորտմոր մոտ, պատմում կատարվածը։ Մայրը շատ է բարկանում, նախատում աղջկան ու այնքան չարասիրտ է լինում, որ ասում է. «Ոնց գցել ես, այնպես էլ կհանես»։ Աղջիկը գնում է ջրհորի մոտ, շփոթմունքից չի իմանում, թե ինչ անի, մեկ էլ վախից թռչում ընկնում է ջրհորը, որ իլիկը հանի։ Աղջիկը ուշքը գնում է, իսկ երբ ուշքի է գալիս, տեսնում է, որ գտնվում է մի հրաշալի մարգագետնում, արևը պայծառ լուսավորում է, շուրջը հազարավոր ծաղիկներ կան։ Աղջիկը վեր է կենում ու գնում մարգագետնով, գնում, մեկ էլ տեսնում է մի փուր, մեջ է լիքը հաց, ու հացերը ձայն են տալիս։ «Հանիր մեզ, խնդրում ենք, հանիր, թե չի կվարվենք, վաղուց ենք թխվել»։ Աղջիկը մոտենում է, թիակն առնում ձեռքն ու բոլոր հացերը հանում։ Շարունակում է առաջ գնալ, գնում, մեկ էլ տեսնում է մի ծառ, վրան լիքը խնձոր, ծառը խնդրում է. «Ախ, թափ տուր ինձ, թափ տուր, իմ խնձորները վաղուց են հասել»։ Աղջիկը թափահարում է ծառը, խնձորներն անձրևի նման թափվում են, թափահարում է ինքան, որ ոչ մի խնձոր չի մնում ծառի վրա։ Խնձորները հավաքում է, գիտում ու շարունակում ճանապարհը։ Գնում հասնում է մի խրճիթի, պատուհանի առաջ մի պարավ է կանգնած լինում, պարավն ինքան մեծ-մեծ ատամներ է ունենում, որ աղջիկը սարսափում է, ուզում է փախչել, բայց պարավը ձայն է տալիս. «Մի վախեցիր ինձնից, աղջիկս, մնա ինձ մոտ, եթե իմ գործերը բոլորն անես, ինչպես հարկն է, դու լավ կզգաս էստեղ, միայն թե տես,
անկողինս խնամքով կբացես ու բարձս է լավ թապ կտաս, ենպես, որ փետուրները թրչեն, այդ ժամանակ ամբողջ աշխարում ձյուն կգա, ես դիկին բուքն եմ։ Պարավն ենքն սիրալիր է խոսում, որ աղջիկը սիրտը թեթևանում է, ու նա համաձայնվում է ծառայության մտնել տիկին բուքի մոտ։ Աղջիկը ջանում է միշտ գոհացնել պարավին, ու ամեն անգամ այնպես ուշքին է թափ տալիս փետրա բարձերը, որ փետուրները ձյամփաթիլների պես բռնում են շուրջը։ Դրա համար էլ աղջիկը իրեն լավ է զգում այդտեղ, ոչ թե թուխոսք է լսում, ոչ էլ ուտելիքի պակաս զգում։ Այդպես մի որոշ ժամանակ նա ապրում է տիկին բուքի մոտ, մեկ էլ տխրում է, սկզբում ինքն էլ չի հասկանում ինչի է տխրել, բայց հետո զգում է, որ կարոտել է հարազատ տունը, թեև էստեղ հազար անգամ լավ է զգում իրեն, քան ընտեղ, բայց էլի սիրտն ուզում է տուն գնալ։ Վերջապես նա պարավին ասում է. «Կարոտել է մեր տունը, թեև էստեղ ինձ համար հազար անգամ լավ է, բայց էլ չեմ կարողանում մնալ, ուզում եմ գնալ մերոնց մոտ»։ Տիկին բուքն ասում է. «Ինձ դուր է գալիս, որ դու կարոտում ես տունը, ու քանի որ լավ ծառայեցիր, ինքս քեզ կճանապարեմ»։ Նա բռնում է աղջկա ձեռքն ու տանում դեպի դարպասը։ Դարպասը բացվում է, երբ աղջիկն անցնում է միջով, հանկարծ ոսկի անձրև է տեղում, ու ամբողջ ոսկին մնում է աղջիկա վրա։ «Սա քեզ նվեր, որ ենպես սրտանց ծառայեցիր ինձ»,  ասում է տիկին բուքն ու վերադարձնում իլիկը, որ ընկել էր ջրհորը։ Երբ դարպասը փակվում է նրա ետևից, աղջիկը հայտնվում է վերևում, խորդ մոր տան մոտակայքում։ Իսկ երբ նա ոտք է դնում հարազատ ամբակը, ակլորը, որ նստած է լինում ջրհորի պռնկին, կանչում է. «Ծողրուղու, մեր աղջիկը ոսկի հագած տուն եկավ»։ Աղջիկը գնում է ուղիղ մոր մոտ, ու քանի որ ամբողջովին ոսկով պատված է լինում, նրան ջերմ են ընդունում, և խորթ մայրը, և քույրը։ Աղջիկը պատմում է իր գլխին եկածը. Երբ խորթ մայրը իմանում է այդ պատմությունը, ուզում է, որ իր տգեղ ու ալարկոտ աղջիկն էլ նման բախտի արժանանա։ Նրան նստեցնում է ջրհորի պռնկին, որ թել մանի, ու որպեսի իլիկն էլ արյունոտվի, աղջիկը մատը մտցնում է փշոտ թփի մեջ, ծակում, հետո իլիկը գցում ջրհորը, ինքն էլ ետևից ցած թռչում։ Սա էլ քրոջ պես ընկնում է այն գեղեցիկ մարգագետինը ու նույն ճամփով առաջ գնում, հասնում է փռին, թե չէ հացերը ձայն են տալիս. «Ախ, հանիր մեզ, հանիր, թե չէ կվարվենք, վաղուց ենք թխվել»։ Ալարկոտը պատասխանում է. «Անտեղ ինչո՞ւ պիտի կեղտոտվեմ»։ Աղջիկը մոտենում է խնձորենին, խնձորենին ասում է. «Ախ, թափ տուր ինձ, թափ տուր, իմ խնձորները վաղուց են հասել»։ Աղջիկը պատասխանում է. «Էլ ինչ կուզեիր, հապա որ խնձորներդ գլխից թափվեն»։ Ու շարունակում է ճանապարը։ Երբ մոտենում է տիկին բքի խրճիթին, բոլորովին չի վախենում, որովհետև քրոջից նախապես լսել էր նրա մեծ-մեծ ատամների մասին, անմիջապես ծառայության է մտնում նրա մոտ։ Առաջին օրը կարգին աշխատում է, խոնարհությամբ ենթարկվում է տիկին բքին։ Նա ինչ-որ հանձնարարում է, աղջիկը աչքին ոսկին է երևում, որ պիտի նվիրի իրեն։ Բայց երկրորդ օրը սկսում է ալարել, երրորդ օրը ավելի, իսկ չորրորդ օրը իսկի տեղից էլ չի ուզում վեր կենալ։ Նա կանոնավոր չի բացում տիկին բքի անկողին ու փետրաբարձերը թափ չի տալիս այնպես, որ շուրջը ձյամփաթիլների պես պարեն փետուրները։ Ի վերջո, տիկին բուքը հոգնում է նրանից ու էլ ոչ մի աշխատանք չի տալիս։ Ալարկոտը շատ է ուրախանում, մտածելով, որ հիմա ուր որ է, ոսկի անձրևը կտեղա իր վրա։
պապիկին Բուքը սրանել է տանում դարպասի մոտ, բայց երբ աղջիկը անցնում է դարպասի միջով, վրան ոսկե անձրևի փոխարեն, մի կացա, կուպր է թափվում։ «Սա քո աշխատանքի վարձատրությունն է»,  ասում է տիկին Բուքն ու դարպասը փակում նրա ետևից։ Ալաշկոտը տուն է գալիս ամբողջովին կուպրի մեջ կորած, և ջրհորի պրնկին նստած ակլորը հենց որ տեսնում է նրան, կանչում է. «Ծուղրուղու, մեր աղջիկը կուպրի մեջ կորած եկավ»։ Ու մինչև կյանքի վերջ նա այդպես կպրոտ էր մնում։